ասել ես մի գնամ, Նիկոլս Լավ վարչապետը։ Որտեղ է։ Այն հետը։ Որ ջան։ Կներեք։ Հա, Մորկուր ջան։ Ջան։ Սպասի, բացեմ ես։ Սառը բռնի հեռախոսս։ Տեսնես, ես քարտեզն եմ տալիս։ Հեսա։ Դա։ Ես քարտեզն եմ։ Քարտեզները значокներ կտա բոլորս։ Առ բոլոր։ Ռոբ։ Կներեք, մի բան էլ Դե կարելի է մի հատ կտալ։ Ես չեմ։ Մի հատ էլ իրան տվեք, էլ ես առավոտ։ Ոյ, բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Նա մեր վարչապետը։ Որ ուզում ես, ասում հա։ Մենք շատ ենք հավանում, իհարկե շատ ենք հավանում։ Մեր վարչապետը, ուզում եմ նկարվում իրա հետ, բայց իմ հեռախոսը, իմ հեռախոսը ինչ եղավ, Սառա, տուր մի հատ թող նկարվեմ վարչապետիս հետ։ Արի հիմա, Սառա, Ռոբի Երեխեք։ Նկարվողները անցնում են։ Այն կողմէն են։ Եվ հետ եւ Ռեշոտի մոտ կայնած է, յո։ Ավինյանը։ Ավինյանը։ Ասա որ ակուրատ ո՞ւր ենք եկել, 30 փոխանցեց։ Կետ քո ձախ կողմն է, անցա, եվ Ավինյանն է, քաղաքապետը։ Որովհետև այո, ոչ մի կազմակերպություն չկա, որ ես կարամ դիմեմ, օրինակ ինչ-որ մի անգամ արտգործնախարարություն։ Արտգործնախարարությունը։ Իմ ամուսին արդեն 3 ամիս էր չէր զանգել, արտգործնախարարություն եմ զանգել, այնտեղ նորից ասում են մեր հանձնառությունը չի։ Որովհետև իրանք չեն զբաղվում, իրանք զբաղվում է կա գերիների անհետ կորածների հանձնաժողով, միջգերատեսչական։ Նույն հանձնաժողովը, որը ասում է, դուք հասկանում եք, 6 տարի անընդհատ սպասեք, սպասեք, ու դու տեսնում ես, որ այդ մարդը գնալով ավելի վատանում է։ Ես ներողություն եմ խնդրում նաև նրա համար, որ այս պահին բացի ներողություն խնդրելուց ուրիշ բան չեմ կարող ասել։ Իսկապես խնդրում եմ, խնդրում եմ մեր զորակցությունը ձեզ։ Շատ փորձել եմ ձեզ հետ։ Երեխեքին, բայց խոստացա, որ կտեսնեմ իրանց։ Չի կարող, 2 տարի։ Դե երեխեքին, բայ լավ, ես գնամ իրանց վերցնեմ։ Հա։ Մի րոպե։ Քարտեզներ, Լեոն էլ թող գա թխվածք։ Արդեն Բարև ձեզ, լավ եք։ Երեխեքին չճանաչեցի, այսօր այնքան մեծացել են։ Հա, էսա մի րոպե, մի րոպե։ Չէ, չէ, մի րոպե, սպասեք։ Երեխեքը ուր են, երեխեք։ Ահա, երեխեք եկա ես։ Սպասեք, դե քարտեզ, մի հատ ձեզ քարտեզ նվիրեմ նախ։ Մի հատ էլ ինձ տուր։ Ձեզ Ինձ երեք հատ Ինչ ես հիշում, մոռացել ես, պառավել եմ, 8 տարի անցել ա, մեռնեմ կյանքից։ Կներեք։ Ինձ որ ասում էի գլուխդ կսղկեմ։ Փաթաթվեմ։ Փաթաթվեմ։ Հիմա ինչ եմ ասում, դրանց վերջը կտաս։ Թող խնդրեմ, երեք հատ կտաք, երկու հատը փոքր եղբորս։ Ահա, մի րոպե, մի րոպե։ Երեխեք, այո, բոլորիդ։ Չէ, չեմ մոռացել, չեմ մոռացել, որ ասում եք։ Մերսի շատ։ Սենց պետք է երեխեքի հետ, երեխեքի հետ վիճեք, մերսի։ Հա, էսա կտամ։ Հա, դե դուք երկուսով են կողմ գնացեք, որ հա։ Սենց դուրս արի։ Վարչապետ ջան, որ խնդրեմ կարեք սրանից եւս 5 հատ տալ ամբողջ ընտանիքի համար։ Կարեք իմ եղբոր համար էլ էսել։ Շատ շնորհակալություն, մեկ է ուզում եմ նկարվեմ, էլի։ Ո՞վ ա նկարում բայց։ Ո՞վ ա նկարելու։ Տատիկս, ուզում ենք միասին Դուք եք տատիկ։ Այ պարոն վարչապետ, վերջապես մենք ձեզ տեսանք։ Լեո, մեր եկել ժողովրդից թող մեկը գա մենակ նկարելու հարցով, էլի զբաղվի։ Նկարեք մեզ, խնդրում եմ։ Եկեից մեկը թող գա, որ մենակ նկարելով զբաղվի, էլի։ Մի հատ կարող նկարել։ Էսա եղբայր, սպաս։ Չէ, չէ, ուրիշ թող գա, որ էլ ուրիշ գործով զբաղվի։ Չէ, բայց ձեռը պայուսակ կա, էլի, պետք չի։ Էլ մարդ չկա։ Խնդրենք թող մոտենա։ Նիկոլ Փաշինյան, Ձեզ կանաչ ճանապարհ, մեզ մենակ չթողնեք։ Շնորհակալ եմ։ Սենց դուրս եկեք ուղղակի։ Կարա ինձ է տաք։ Հա։ Կարա իմ ընտանիքի համար նկար հատ տաք, էլի։ Իմ ընտանիք ինձ է կտաք։ Էս էլ վերցրու եղբայր։ Շնորհակալ եմ։ Հեռախոսը տուր դե թող նկարի։ Երեխեք ջան, այս ստացել եք։ Ստացել եք դե։ Չէ, ես նկարվելու եմ։ Հա։ Մի րոպե, մի հատ։ Դե սենց դուրս արի, սենց, սենց։ Կարող եմ ես նկարել։ Հա։ Բա հեռախոս։ Ինքն է։ Այնա նկարում եմ։ Տիգրան, արես։ Տիգրան ջան, այս կողմով դուրս արի։ Այս Սենց դուրս եք եկել երեխեք։ Արի, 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 արի։ Հա, այս կողմից, հա, հերթը։ Էս վերցրու, տենց։ Ուղիղ եթերն ուրա։ Հա? Դե արա մի աղջիկ։ Ապրես։ Բա դե նկարեք բա։ Ո՞վ ա նկարում։ Ես նկարեմ, հետո ուղարկեմ։ Նկարեք։ Էս քեզ։ Երկու հատ է քարտեզ դու։ Ահա, էս է հայրիկին ու մայրիկին։ Դե սենց դուրս կգաս, հա։ Չէ, էս կողմով, էս կողմով։ Սենց դուրս արի, հա։ Վերցրու։ Սենց, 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 սենց։ Դու հեռախոսում ես։ Ուղ եթերից սկրինշոտ կանես հետո։ Շնորհակալություն։ Հեռախոս ունես։ Ուղ եթերից սկրինշոտ կանես իմեջից։ Սկրինշոտ կանես ուղ եթերից։ Դե սենց։ Հա։ Դες։ Շնորհակալ, սենց դուրս ար։ Կաք սրտիկ անեք։ Հա։ Սրտիկ։ Շնորհակալություն։ Քարտեզ, բուկլետ։ Բարև։ Քարտեզ ու բան, բուկլետ։ Քարտեզ։ Շնորհակալ եմ, եղբայր։ Բարև ձեզ։ Քարտեզ։ Այդ նկարի գրիշ։ Արի, Նիկոլ ջան, ցավոտ բան։ Արի, վար։ Ինձ էլ էլի Նիկոլ ջան։ Հեսա, քարտեզ, քարտեզ։ Հեսա։ Վարշավիրի տները հիշում ես։ Ո՞վ։ Վարշավիրի տները հիշում ես։ Ես։ Լեոյի անկյունի։ Երեխեք հետ որ գալիս։ Կներեք։ Բարև ձեզ։ Սա ձեզ։ Հա, բուկլետ ունեք։ Գնացինք ուրեմն այն կողմ արդեն։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Ես 89 տարեկան եմ։ Վայ, Ես շատ կարիք ունեմ ձեզ հետ զրուցելու։ Ինչ թեմայով։ Ամեն թեմայով, այս խաղաղության, ձեր ընտրության, ձեր կողմնակիցների կողմից, ամեն ձևով ձեզ հետ ենք։ Շնորհակալ եմ շատ։ Էս վերցրեք։ Հա, մոտս։ Հա, քարտեզ։ Հա, ես ուրիշ բան։ Ձեզ տեսել ենք այսօր։ Ձեզ տեսել ենք, չէ՞։ Պիտի Հերիգնազի քրոջ տղան եմ ես։ Ո՞ւմ։ Հերիգնազի։ Հա, ուրախ եմ շատ, եղբայր։ Ուրախ եմ։ Էս էլ է նոր խաղասարքեր մեր գեղեցիկ։ Բոլոր տեղերը սրանք ենք դնում։ Պարոն Միրզոյան, ստեղ ծնվել, ստեղ մեծացել եք։ Ամբողջ կյանքս էս այն դիմացի շենքում ենք, հեսա բալկոնն է ցինց տուտը։ Ու այն ժամանակ Վաճառել եք տունը, թե հիմա։ Վաճառեցին, դե մեծ հայտնի պատմություն է, պարոն վարչապետ։ Վաճառել եք եւ վարկով ուրիշ տուն ենք ձեռք բերել։ Լավ եք արել։ Դե հա, լավ ենք արել։ Մենք էլ ենք նույնն արել։ Նու իհարկե մենք քիչ ավելի թանկարժեք տուն ենք ձեռք բերել, այս կանխավճար ենք արել այս գումարը։ Այս շենքում եմ ապրել, մի քիչ են կողմն էլ մեր դպրոցն է, դպրոցն եմ հաճախել մինչև 8-րդ դասը, մեր ժամանակ 10 տարի էր, 2 տարի էլ քվանտ ունեցել։ Քվանտն էլ ա, չէ՞, երրորդ Երրորդ մաս, այդպես ոտքով, ստեղից ամեն օր դնում ենք երրորդ մաս։ Էս արդեն մի քիչ ավելի հին է, ասենք 1-2 տարի առաջվա է։ Հա, բայց արդեն խաղահրապարակն էլ կա, եւ նկատի ունեմ ֆուտբոլի դաշտն էլ կա, եւ Էս ես եմ շնորհակալ։ Ունեք քարտեզ։ Որտեղից է ձեր մուտքը, բերեմ ձեզ համար։ Երկրորդ հարկ։ Չէ, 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 ես կբարձրանամ։ Չէ, ես կբարձրանամ, կարիք չկա։ Ես շեմքում կտամ եւ Արի ջան, դու ճանապարհի։ Բուկլետ էլ տվեք, բարև ձեզ։ Էսա գալիս եմ երեխեք։ Եկանք հիմա հենց ստեղ։ Ձեզ նեղություն շատ չենք տա, ձեզ կփոխանցեմ։ Տանը փոքր կա, թե չէ։ Չէ, չունենք, շնորհակալ։ Իսկ քանի հոգի եք տանը։ Պարոն վարչապետ, ես ուրեմն 18 թվականի ձեր անմնացորդ, ոնց որ ասած, համ հետևորդն եմ, համ էլ սատարողն եմ։ Շնորհակալ եմ։ Ես ամեն ձևի, այսօր նոր հիմա էլ TikTok-ում մի քիչ վիճաբանություն տեղի ունեցավ, էլի նույն հարցի շուրջ հասկանում եք երևի, Շնորհակալ եմ բայց շատ ձեր բայց գիտեք աջակցության։ ոնց, ամեն ինչը ձեր ընդունում եմ, ամեն ինչը անցած գնացած է, մենակ խնդրում եմ, դրանց պատժեք, այդքան Ճիշտ մի եք։ բան, այդքան մի բան։ Եթե դուք պատժեք դրանց, կլինեք ամենագերագույնը, ամենագերագույնը։ Վստահ եղեք կպատժենք։ Շնորհակալ եմ։ Շատ Լավ եղեք։